One Look, One Shot, մի հայացք, մի կադր, ուսումնական ֆիլմերի փառատոն։ Ֆիլմերի ներկայացվող պահանջներն են։ Ֆիլմը պիտի ունենա սցենարական մոտեցում կամ սյուժետային գիծ։ Տևողությունը մինչև 15 րոպե։ Պարտադիր է ինքնուրույն ստեղծագործական, ուսումնական, կրթական, հետազոտական մոտեցումը։ Ժանրային սահմանափակումներ չկան։ Ֆիլմերը չպիտի պարունակեն տարբեր ապրանքանիշերի գովազդային տարրեր, բռնության տեսարաններ։ Ֆիլմերում պիտի հնչի մաքուր և գրագետ խոսք։ Նկարահանման միջոցները չեն սահմանափակվում։ Չի կարևորվում պատկերի տեխնիկական որակը, կարևորվում է ազատ միտքը, սցենարը, դերասանական խաղը և մոնտաժային լուծումները։ Չեն արգելվում նաև քաղաքական, քաղաքացիական ենթատեքստով ֆիլմերը։ Փառատոնն ազատ է արտահայտելու համար յուրաքանչյուրի մտքերը, պատկերի միջոցով։ Փառատոնը կազմակերպվում է երկու մասով. 5-ից 12 դասարանների սովորողների ֆիլմեր և դասավանդողների, մասնագետների, ծնողների ընտանեկան դասարանական ֆիլմեր։ Անվանակարգեր, գլխավոր մրցանակ, լավագույն ֆիլմ, ամենագրավիչ սցենար, դերասանի հմայք, լավագույն անիմացիա, տեսախցիկի հմտագույն շարժում, մտքի ամենաբարձր թռիչք, ռեժիսորական աշխատանք։ Ֆիլմերն ընդունվում են հունիսի 10-ից 15-ը, ներառյալ։ Հունիսի 17-ից սկսվում է ֆիլմերի դիտումները։ Հունիսի 21-ին ամփոփում ենք փառատոնը։ Ժյուրիի կազմ՝ Անի Սարգսյան, Միշա Ավդալյան, Կարինե Մացակյան, Գրիգոր Խաչատրյան, Քնարիկ Ներսիսյան, Արտակ Զարգարյան,